Մենք բազմիցս լսել ենք ձեզնից միավորման կոչեր։ Ահա, խնդրեմ, երկու կուսակցություն միավորվել են ձեր իրավունքը, ձեր երեխաների ապագան պաշտպանելու համար։ Եվ մենք կոչ ենք անում, որ, ինչպես ասեց իմ գործընկերը, այստեղ գան եւ միանան մեզ Եվրաքվեի մնացած մասնակիցները, եթե իրենք անկեղծ էին 1 տարի առաջ եւ եթե իրենք անկեղծ են հիմա։ Սա մեկ։ Այս նախաձեռնությունը, այս կոչը բաց է։ Դուք համաձայն եք։ Միանշանակ, իհարկե համաձայն եմ։ Սա մեկ։ Երկրորդը։ Բազմաթիվ բացատրությունները, թե մենք դեռ պատրաստ չենք դրան, մենք պետք է հզորանանք, սա մաքուր դեմագոգիա է։ Մեզ ոչ ոք թույլ չի տա պատրաստվել, հզորանալ, որովհետև աշխարհը գտնվում է ծանրագույն պատերազմների շրջանում եւ գոյատևման համար այդ պայքարում, գոյաբանական պայքարում մնալու են այն պետությունները, այն ազգերը, որոնք մասնակցում են հզոր ռազմաքաղաքական դաշինքներին։ Հայաստանի համար միակ հնարավոր դաշինքը դա Եվրամիությունն է։ Դա չի կարող լինել Ռուսաստանի հետ կամ թուրքական պետությունների հետ որևէ դաշինք, ինչին ակնարկում են իշխող ՔՊ-ն եւ Հայաստանի կառավարությունը։ Մենք շղթում ենք դա, մենք մերժում ենք դա։ Եթե 2018 թվականին այս իշխանությունները լսեին մեզ եւ ընդունեին Միացյալ Նահանգների առաջարկը, որը արվել էր սեպտեմբերին 2018 թվականի Միացյալ Նահանգների նախագահի անվտանգության խորհրդական Ջոն Բոլթոնի, որը առաջարկում էր ռազմավարական դաշինք Հայաստանին, ապա չէր լինի 20 թվականի պատերազմը իր աղետալի հետևանքներով։ Եթե մեզ լսեին 2021 թվականին եւ սկսվեր եվրոինտեգրման գործընթացը, ապա չէր լինի 22 թվականի ողբերգությունը Սյունիքում։ Եթե մեզ լսեին 22 թվականին եւ այն ժամանակ սկսեին այդ գործընթացը, չէր լինի 23 թվականի Արցախի հայրենազրկումը, հայաթափումը, պատրիացիդը։ Նիկոլ Փաշինյանի առաջին ժամկետը բերեց մեզ դեպի պատերազմ։ Նիկոլ Փաշինյանի երկրորդ ժամկետը բերեց մեզ Արցախի հայաթափմանը։ Նիկոլ Փաշինյանի երրորդ ժամկետը, որը նա ցանկանում է հիմա, կբերի մեզ աղետի արդեն Հայաստանից մնացած տարածքում։ Մենք համարում ենք, որ մեր գոյաբանական ընտրությունն է Եվրամիության անդամակցումը։ Այս նպատակով Եվրոպական կուսակցությունը եւ հանուն ժողովրդավար պետականության կուսակցությունները պատրաստ են մի ցուցակով գնալ ընտրությունների եւ մենք պատրաստ ենք որպես դաշինք, որպես մի կուսակցություն, որպես կուսակցությունների միություն, այո, ցանկացած ձևաչափով համագործակցել իրական ժողովրդավար ուժերի, կառույցների, կուսակցությունների հետ։ Մենք դա անում ենք հանուն մեր հայրենիքի, հանուն Հայաստանի Հանրապետության պետականության, ինքնիշխանության, սուվերենության եւ անկախությունը որպես մեր նորածին երեխեքի պես քաղցր սրբություն բարձր պահելու որպես բարձրագույն արժեք, այլ ոչ թե նշած ձողը իջեցնելու, ինչպես որ Արցախի հարցում նշած ձողը մի փոքր իջացնենք եւ բերեցին հասցրեցին այսօրվան, ինչպես որ 2022 թվականի սեպտեմբերի 13-ին տեղի ունեցավ աղետալի ողբերգալի դեպքը թե Սյունիքում, թե Ջերմուկում, թե Գեղարքունիքի մարզում, ինչպես նաև 2023 թվականի մի սեպտեմբերի 13-ը, եթե լսեր այս իշխանությունը Ֆրանսիային, ապա տվյալ պարագայում ֆրանսիական խաղաղապահ զորքերը կգնային կտեղակայվեին Արցախում եւ չէր լինի հայաթափումը, ցեղասպանությունը, էթնիկ զտումը։ Մենք դա անում ենք հանուն ձեր եւ մեր ազատության, հանուն ձեր եւ մեր հայրենիքի, հանուն ձեր եւ մեր երեխաների։ Մենք ակնկալում ենք ձեր աջակցությունը, որովհետև եւ նախկինները եւ ներկաները իրականում ներկայացնում են նույն
ռուս-թուրքական գաղութարար ուժը։ Մեզ պետք են երրորդ ուժերը, մեզ պետք է դեպի քաղաքակրթություն, դեպի ազատ աշխարհ, դեպի Եվրոպա տանող ուժերը։ Մենք պատրաստ ենք վերցնել պատասխանատվությունը մեզ վրա, բայց դրա համար մեզ պետք է ձեր աջակցությունը, ձեր ձայները, եւ այսօր մենք սկսում ենք այս գործընթացը եւ այս կարգախոսով մենք պահանջում ենք Եվրամիության անդամակցության Հայաստանի օրենքի կատարումը։ Մենք պահանջում ենք արդեն ընդունված օրենքի կատարումը, հանուն մեր օրենսդրության, հանուն մեր սահմանադրության, հանուն մեր Հայաստանի։ Միացեք մեզ, աջակցեք մեզ, մենք չենք պարտվել, քանի դեռ պայքարում ենք։ Շնորհակալություն։ Եվս մեկ նախադասությամբ հավելեմ, այս իշխանությունները ԵՄ-ից ստացան 270 միլիոն եվրո, բայց հիմա այս պայծրությամբ մանիպուլյացիայով կեղծ օրակարգով ասում են մենք պատրաստ չենք, բայց ինձ հավաստի տեղեկություններով ԵՄ-ի մեր գործընկերների այնպես է ամեն ինչ անելու ենք, որպեսզի Հայաստանի Հանրապետության ցանկացած թոշակառու, ցանկացած աշխատող մարդ ունենա արժանապատիվ աշխատավարձ, ունենա արժանապատիվ թոշակ, ունենա արժանապատիվ սոցիալական նպաստ։ Եվ ամենակարևորը, մենք մեզ երկու կուսակցություններով նախաձեռնել ենք Հայ խնայ բանկի ավանդների հետ կապված եւ ամեն ինչ անելու ենք, որպեսզի միջազգային բարձր ժողովրդավարական եվրոպական ստանդարտները կյանքի կոչվեն։ Հայաստանը Եվրոպա է, միասին դեպի Եվրոպա։ Լավ եղեք, մենք հաղթելու ենք։